Թիվ 10 ընտրատարածքի հետ կապված, քանի որ հանրապետական կուսակցությունը այնտեղ առաջադրված տեխնազու չի ունեցել եւ որևէ մեկին չի սատարել, ես դες մանրամասն տեղեկացված չեմ այդ ընտրություններից, տեղեկացված եմ այնքանով, որքանով լրատվամիջոցները եւ կոնկրետ նաեւ ձեր լրատվամիջոցը տեղեկացրել է։ Ես հեռու եմ այն մտքից, որ մեր մոտ ընտրությունները իդեալական են ասնում։ Քանի որ բռնության դեպքեր են եղել եւ ամենաակնառու դեպքը Պետրոս Մակյանի եւ նրա որդու ծեծի դեպքն է, դրանից հետո նրանց ծեծի ենթարկողներն են դարձել տուժողներ, այն դեպքում երբ ակնհայտ է քիթը կոտրված եւ այլն, սա ինչ է նշանակում, իշխանությունները շարունակում են, այսպես ասած, հետապնդում են նրանց նկատմամբ։ Չէ, իշխանությունները հետապնդումը խնդիր չունեն եւ երբեք չեն հետապնդել, իշխանությունները այս վերջին տարվա ընթացքում ցույց տվեցին, որ հումանիստական նկարտումներով իրականացել են նաև համաներում, ինչ վերաբերում է պարոն Մակյանի եւ նրա որդու հետ կապված խնդրին, այստեղ իրավապանները անելիք ունեն եւ այստեղ ես չեմ ցանկանում քաղաքական գնահատական տալ, այստեղ իրավապանները պետք է գնահատական տան եւ անկախ ամեն ինչից ով է մեղավոր, ով մեղավոր չէ, մեղավորը պետք է պատժվի, անկախ նրանից նա որ կողմից է եղել։ Մեր երկրում քանի գնում է ընտրություններին մասնակցողների թիվը պակասում է, դա ինչ է նշանակում։ Նախ նշեմ, որ շատ ժողովրդավարական երկրում էր, ասենք եվրոպական դասական ժողովրդավարական երկրներում էլ մասնակցություն, եթե հետևենք ընտրություններին, այդքան բարձր չի լինում, բայց կոնկրետ մեր երկրի հետ կապված, կոնկրետ թիվ 10 ընտրատարածքի հետ կապված, ես կարող եմ հետևություն անել, որ դա խոսում է կոնգրեսի ռեյտինգի նվազման մասին, որովհետև թիվ 10 ընտրատարածքը դա Երևանի կենտրոնն է, որը շատ կարելի է ասել ինքը բավականին քաղաքականացված է եւ մշտապես այդ ընտրատարածքում բավականին մեծ ակտիվություն է նկատվել, թե մեծամասնական, թե համապետական ընտրությունների ժամանակ։ Արզարշավին ժամանակ չէր մնում, տոնական օրեր ընկան եւ կոնգրեսի ներկայացուցիչներն ասում են, որ իշխանությունները սխալոր նշանակեցին։ Գիտեք ինչ կա։ Վատ բարողին ոտքերն է խանգարում։ Ուրիշ բան չխանգարում։ Ինչպես է գնահատում Սահմանադրական դատարանի երեկվա որոշումը, մարդիկ հույս ունեն շատերը, որ գոնե մասամբ բանկաներ հայցը կբավարարվեր, այսինքն սա ինչ է նշանակում, կանաչ լույս ազգային ժողովում, հա, արձանագրությունները վավերացնելու համար։ Երեք տեղի եղավ վճիռ, որը հստակեցրեց, որ կա համապատասխանում է Սահմանադրությանը այդ երկու արձանագրությունները համապատասխանում են, սակայն այնտեղ ես շատ հստակ երկու դիտարկում կարող եմ ասել, որ շատ կարևոր է, որ մինչ այդ երբ որ նախագահը խոսեց քաղաքական նկատառումներով խոսեց, դա քաղաքական արժեք է ներկայացնում, հիմա արդեն իրավական եւ պարտադիր արժեք է ներկայացնում բոլորիս համար, դա առաջինը այն է, որ այս արձանագրությունները երկկողմ հարաբերությունների են միայն վերաբերում, որևէ երրորդ կողմի չեն վերաբերվում եւ չեն կարող ազդել երրորդ կողմի վրա եւ հղում էլ այնտեղ չի կարող կատարվել եւ սա նաեւ շատ հստակեցրեց մեր դիրքերը, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ Թուրքիայում կան որոշ քաղաքական գործիչներ, ովքեր որ սա ցանկանում էին կապել որոշ պայմանագրերի հետ 20-րդ դարաշրջանի հետ կապված, այսինքն այս Սահմանադրական դատարանը հստակեցրեց, որ այս պրոտոկոլները ոչ թե այս կամ այն պայմանագրի վերակնքում են, այս դեռևս առանձին արձանագրություններ են եւ վերաբերվում են միայն հարաբերությունների հաստատման ու զարգացման եւ կոնկրետ երկու երկրների Հայաստանի եւ Թուրքիան։ Եվ երկրորդը, որը շատ եմ կարեւորում, Բարձր դատարանի նախագահը պարոն Հարությունյանը հղում կատարեց Սահմանադրության, մեր երկրի Սահմանադրության ներածական մասին եւ անկախության հռչակագրին, իսկ մենք գիտենք, որ անկախության հռչակագրում սերով սպիտակի վրա ամրագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հետամուտ լինի Ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին։ Այսինքն իրավական ուժ ստացավ նաեւ այս խնդիրը եւ այն մտահոգությունները, որ իբր թե հայկական կողմը կարող է պատմաբանների, այսպես ասած, ենթահանձնաժողովում քննարկման առնի Ցեղասպանության խնդիրը, այլևս արդեն իրավական ուժ ունի եւ նման ատիպ խնդիրներ չի կարող առաջանալ։ Ես սա շատ կարեւոր եմ ես համարում եւ այն ինչ որ քաղաքական գնահատական տվեց հստակ Հանրապետության նախագահ, այսօր մենք արդեն ունենք դրա իրավական հստակ ամրագրումը։ Հիմա խնդիրը ազգային ժողովում է, հանրապետականը իր կարծիքը ասել է, մենք մնում ենք մեր կարծիքի, մենք պատրաստ ենք վավերացնել այդ արձանագրությունները, ինչպես Լատվիայի Հանրապետության նախագահի հետ համատեղ ասուլիսի ժամանակ նշեց մեր նախագահ Պարոն Սարգսյանը, պարզապես մենք կարծում ենք, որ ավելի տրամաբանական է, որ առաջինը վավերացնի թուրքական կողմը, որովհետև մշտապես 93 թվականից սկսած նրանք են միակողմանի կերպով փակել սահմանը, այնուհետև այս 1.5 տարվա պրոցեսի ընթացքում թուրքական կողմն է
որոշակիորեն խախտել պայմանավորվածությունները։ Այսինքն պատրաստ ենք արձանագրությունները դուք վավերացնել, բայց սպասելու եք մինչև Թուրքիան վավերացնի։ Բոլոր ամեն ինչ պատրաստ է, սպասելու եք Թուրքիային այս բանը։ Նախ պետք է ասենք, որ մեր կուսակցության եւ քաղաքական իշխանության կարծիքի հետեւյալն է, որ ավելի տրամաբանական է, որ առաջինը վավերացնի Թուրքիան, որովհետեւ Թուրքիան է մշտապես արհեստականորեն ձգձգել վավերացման process-ը։ Միակողմանի պարտավորություն մենք այստեղ չունենք։ Սահմանադրական դատարանի նախագահ Սերժ Սարգսյանը, այսպես ասած, շրջագայությանը մասնակցեց Սփյուռք եւ արդեն դա ասացին նա իր տեսակետը արձանագրությունների վերաբերյալ հայտնել էր եւ անկողմնակալ չէր կարող լինել, ինչպես է վերաբերում։ Այստեղ տրամաբանություն չէր տեսնում։ Ոչ, ես համարական դատարանի լիստին եղել եմ եւ ավելին կարող եմ ասել, որ Սամարական նա մասնակցել է, այսինքն արդեն կողմը արտահայտվել։ Չէ, ես մյուս կողմից կարող եմ ասել, որ Սամարական դատարանի նախագահի մասնակցությունը համահայկական ուղևորությանը եւ նրա շփումները Սփյուռքայի մեր բարեկամների հետ շատ ավելի համակողմանի են դարձել նաև Սամարական դատարանի վճռը, այսինքն ոչ թե եղել է միակողմանի գնահատական, այլ Սամարական դատարանի նախագահը հնարավորություն ունեցել նաև լսել մեր Սփյուռքայի բարեկամների կարծիքները եւ այստեղ ավելի հրապարական եւ ավելի համակողմանի մոտեցում է կարողացել դրսևորել։ Ինչ վերաբերում է Սամարական, Սփյուռքի տեսակետն է Սամարական դատարանի նախագահ հաշվի առել տվյալ դեպքում։ Քանի որ այս խնդիրը կողմից ասում եք իրավական գնահատական պիտի տար, այդ կարծիքը արդեն ինչ կա։ Մի րոպե, իրավական գնահատական տարածեն համապատասխան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, բայց քանի որ ինչպես մենք նշեցինք համահայկական ուղևորության ընթացքում մենք ապացուցեցինք, որ եւ ցույց տվեցինք աշխարհին, որ խնդիր ունենք եւ գործ ունի աշխարհը ոչ միայն 3 միլիոն ժողովրդի, այլ 10 միլիոն ժողովրդի հետ, ցանկացած հայի համար, անկախ նրանից նա Սամարական դատարանի նախագահ է, Հանրապետության նախագահը, եթե սովորական քաղաքացի է կամ պատգամավոր է կամ լրագրող է, բնականաբար Սփյուռքի կարծիքը կարևոր է, սակայն քաղաքական եւ իրավական որոշումը կայացնելու է բացառապես Հայաստանի Հանրապետության մենաշնորհն է։ Խոսքը սրա մասին է։ Ինչու երեք այդքան շատ հանրապետական կար Սահմանադրական դատարանում, նույն դաշնակցությունը եւ նաեւ մնացած ներկայացուցիչները, ովքեր դրսում կային, բոլորը այն կարծիքին են, որ դուք եկել եք հակակշիռ իրենց հակակշիռ որպես եւ նաեւ Սահմանադրական դատարանի վրա ձեր ներկայությամբ ճնշում գործադրում։ Ոչ, հանրապետականները երբեք որևէ մեկի վրա ճնշում չեն գործադրում, հանրապետականները ընտրված են ժողովրդի կողմից, ժողովրդի մեծամասնությունը մեզ զայն տվել եւ մենք իրականացնել ենք մեր պարտավորությունները, մենք պարտավոր ենք այնտեղ լինել եւ եթե ուշադրիր լինեն հանրապետականները բոլոր կարևոր խնդիրների ժամանակ թե Սահմանադրական դատարանում եւ թե այլ վայրերում պետքան շատ չենք, 65 հոգուց 15 հոգի էր։ Եվ Ղարաբաղի հետ կապված հունվարի սկզբին համանախագահները պետք է գային։ Այո։ Քննեին նաև նրանց այդ ինչ-որ բան կփոխի թե չէ, եւ չէ կարծում, որ հայ-թուրքական այս հարաբերություններին զուգահեռ է գնում Ղարաբաղի գործընթացը, անկախ ամեն ինչից յուրաքանչյուր քայլ կարծես թե այս գործընթացում մի քայլ լինում է, դրանից հետո հաջորդ քայլը։ Նախ մի բան պետք է մենք հստակեցնենք։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններն ու Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը իրար հետ ուղղակի կապ չունեն։ Դրա մասին բազմաթիվ անգամներ խոսել թե մեր իշխանությունը նախագահի գլխավորությամբ եւ թե նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների բարձր ղեկավարությունը, Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները, Եվրամիության ներկայացուցիչները, տարբեր փորձագետներ եւ այսօր երկու կարծիք լինել չի կարող։ Բայց մյուս կողմից մի բան մենք շատ լավ պետք է գիտակցենք, որ տարածաշրջանային զարգացումները մեկը մյուսի վրա չեն կարող չազդել, դրա վառապացույցը դա հարավկովկասյան հարավուսական պատերազմն է, որը բնականաբար մենք տեսանք, որ անուղղակիորեն շատ վատ ազդեց նաև մեր տարածաշրջանի վրա եւ մեր կոնկրետ մեր Հայաստանի Հանրապետության վրա։ Կուզեի նաև ուղղակի ամփոփենք, նշենք ամենակարևոր հարցերը, որոնց վրա պետք է ուշադրություն։ Կարևորը դա նախ եւ առաջ համաշխարհային տնտեսական ճգնաժամի ներքին քաղաքականության մեջ մեղմումն է եւ կառավարությունը 1 եւ 2 կարծեմ 1.5 թե 1.2% տնտեսական աճ է ակնկալում այս խնդիրների լուծումն է, սոցիալական բերվարության խնդիրների լուծումն է, որովհետև մենք ճգնաժամի մեջ ենք եւ տեսանք, որ բավականին խնդիրներ առաջացան, բայց այնուամենայնիվ կառավարությունը կանխարգելիչ միջոցներով հնարավոր դարձավ որոշակի մեղմացնել այս ճգնաժամի հետևանքները եւ 2010-ը ծանր տարի է լինելու, հագեցած տարի է լինելու իրադարձություններով քաղաքականության մեջ կարող եմ ասել, որ շատ կարևոր է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, տարածաշրջանային զարգացումների հետ կապված ունենք բազմաթիվ պրոյեկտներ, նույն Իրանի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շատ կարևոր է եւ այստեղ կարծում եմ, որ ամեն ինչ պետք է գնա այնպես, որ պետք է իրականացնենք ամեն ինչ, որպեսզի մենք քայլեր ձեռնարկենք եւ իրականացնենք Հայաստանի պետական ու ազգային շահերից ելնելու։ Ես առաջ չեմ ցանկանում եւ ամենակարևորը կցանկանայի, որպեսզի ընդդիմություն եւ իշխանություն պայքարը լիներ ավելի քաղաքակիրթ ու ավելի քաղաքական։
Դա ումից է կախված։ Բոլորիցս։ Իշխանություններից չէ կախված։ Իշխանություն եւ ընդդիմություն, ես չեմ ուզում հետ նայել, բայց եթե Մարիան Մաթեոսյանն ասում են, հա, մարդն ասումից տարբերվում է հիշողությամբ։ Բերեք լարենք մեր հիշողությունը եւ հիշենք ով առաջինը քարնետեց եւ ով առաջինը ապա քաղաքական արտահայտություններով եւ լարեց իրավիճակը։ Հիմա մենք բոլորս պետք է գոտիներս ցկենք եւ գիտակցենք մի բան, մենք բոլորս մեկ նավի անդամներ ենք։ Մենք բոլորս պետք է ավելի հանդուրժող լինենք, ավելի համերաշխ լինենք, ոչ թե խոսքերով, այլ գործերով։ Կոնկրետ ես նրան, որ ինչ է լինի իրավիճակը, այսինքն ամեն ինչի վրա պետք է աչք փակել, լռել, ոչինչ չասել, իրավիճակը չստեղծել։ Քաղաքակիրթ պայքարը չի խոսում նրա մասին, որ աչք պետք է փակել։ Ընդդիմությունը նրա համար է, որպեսզի առողջ եւ խիստ քննադատի, բայց մենք պետք է զանազանենք առողջ եւ խիստ քննադատությունը անձնական վիրավորանքներից։ Օրինակ դուք գիտեք, որ Արտաշես Գեղամյանը ձեզ է պաշտպանել, միշտ իշխանություններին է, մինչև ասած 2007 թվականից հետո եւ ընդհանրապես վերջին տարիներին իշխանությանն է պաշտպանել, մինչ այդ նա որպես ընդդիմադիր էր հանդես գալիս ժողովրդի առաջ։ Ձեզ համար դա անսպասելի հայտարարություն չէ։ Ես չեմ ցանկանում մեկնաբանել պարոն Գեղամյանի արտահայտությունները, պարոն Գեղամյանը շատ հրապարակային գործիչ եւ հնարավորություն ունի իր արտահայտությունները մեկնաբանել։ Անակնկալ չէ ձեզ համար դա, դուք դա զգում եք։ Պարոն քաղաքականության մեջ զգացողությունները եւ զգայարանները դրանք քաղաքական կատեգորիաներ չեն։ Պարոն Գեղամյանը մեր համագումարին արտահայտեց իր միտքը եւ հիմնավորեց։ Հավատացիք։ Ինչ։ Հավատացիք անակնկալ։ Ես հավատում եմ Աստծուն։